Բարև ձեզ հարգելի հայրենակիցներ, ուղիղ եթերում Նոյան Տապանն է Երևանից, հիշեցնեմ, որ ուղիղ եթերի ընթացքում կարող եք զանգարել ամերիկյան 818-967-532 եւ հայաստանյան 060 351131 հեռախոսահամարով հարցեր ուղղել մեր տաղավարում գտնվող հյուրին, ինչպես նաեւ Նոյան Տապանի ուղիղ եթերները կարող եք հետևել Նոյան Տապանի Patreon-ում, QR կոդը ձեր էկրաններին է։ Այսօր Նոյան Տապանի տաղավարում հյուրընկալել եմ գրող հրապարակախոս, հասարակական գործիչ Ռուզան Ասատրյանին։ Բարև ձեզ, Տիկին Ասատրյան, շնորհակալ եմ Նոյան Տապանի հրավերն ընդունելու համար։ Տիկին Ասատրյան, այս օրերին եկեղեցու եւ Հայաստանի իշխանությունների միջև հարաբերությունները կրկին լարվեցին եւ նույնիսկ Նիկոլ Փաշինյանի մայիսի 29-ին կատարած գրառումը հանրությունը չէր ուզում հավատալ, որ դա վարչապետի կողմից արված գրառում է, նույնիսկ հարցեր էին ուղղում, արդյոք էջը կոտրել են թե ոչ, բայց բանից պարզվեց, որ գրառումը վարչապետինն էր, եկեղեցականների հանդեպ արված գրառումը վարչապետինն էր եւ ընդհանուր վարչապետը գրում էր, որ դրանով չի ավարտվելու, այսինքն շարունակություն է ունենալու այն ինչ որ սկսվել է այս հարաբերությունների լարվածությունը եւ երրորդյա այդ գրառումներին հետևելուց հետո ի վերջո մայրաթոռում եղավ փաստորեն ժողովը հոգևորականների կողմից եւ որոշեցին, որ պետք է պատասխան տան Նիկոլ Փաշինյանի մանրամասների մեջ չխորանան, որտեղ հանրությունը ամեն ինչը գիտի։ Ես ուզում եմ լսել ձեր խոսքը, արդյոք այնքան ենք իջել, այնքան ենք ընկել, որ հարաբերությունները Facebook-յան էջերում ենք կարողանում այդ հարաբերությունները կարգավորել, չակերտավոր ասած, որովհետև այդ կարգավորումների վերջը տանում են կորուստների եւ ոչ թե դուք իմիջիալը դուք էլ եք գրել, եթե սխալներ կան, պետք է շտկվել, պետք չէ նեղանալ, մաքրվել է պետք։ Հիմա հասկանանք, Facebook-յան հարթակում են այս հարցերը լուծվում, ինչու է այսպես լարվել կրկին իշխանությունների եւ Նիկոլ Փաշինյանի եւ փաստորեն հոգևոր դասի հետ այս հարաբերությունները եւ այս հարցս հանրության հարցը գուցե եւ ձեզ հղեմ։ Երբ ասում են Աննա Հակոբյանի հասցեին գրում էին վատ խոսույթներ, կարծես թե հանրությունը դրան աջակցում էր, բայց երբ Նիկոլ Փաշինյանը փորձում է այսպես իր ընտանիքը եւ իր կնոջ բարոյական դեմքը փրկել, նա դատապարտելի է դառնում։ Մի խոսքով այս քաոսային իրավիճակը ինչու հասանք եւ ինչպես պետք է շտկենք այս ամենը։ Այս ամենի միակ պատճառը հայրենիք զգացողության եւ ազգային գաղափարախոսության բացակայությունն է։ Ինչու հենց անմիջապես հենց գլխից այդպես սկսեցի։ Նախ ասեմ, որ ինձ համար շատ տհաճ է նման խոսակցությունները հայ հասարակության մեջ տարածելը, քննարկելը, բամբասանքի վերածելը, սովորաբար ասում են կրակը պետք է մարել, ոչ թե բորբոքել, բայց արդեն քանի օր է ես հետևում եմ լրիվ սոցցանցերին, մամուլին, տարբեր հեռուստա եթերներին եւ զարմացած եմ մնացել հայ հասարակության գաղափարական մակարդակի եւ արժանապատվության կորստի համար հայ ժողովուրդը երբեք այսպեսին չի եղել։ Նժարը միշտ էլ երկու մասի է բաժանված եղել։ Նժարի թաթերը իրենց այդ տարածքի վրա միշտ էլ երկու երևույթներ կշռել են։ Այնպես որ եթե ես այսօր խոսեմ, որտեղ գիտեմ որ տարբեր մարդիկ են ինձ լսելու, ես խոսելու եմ երկու կողմից։ Նախ ասեմ, որ դուք գիտեք, որ այսօր մենք մեր ամենամեծ հպարտությունը հայոց մատենադարանն է։ Մատենադարանի ձեռագրերի 90%-ը եւ ավելին տպագրվել են հայկական եկեղեցիներում, եկեղեցիների դպրատներում։ Երբ որ հայկական դպրոցներ չեն եղել, եկեղեցին կարողացել է համախմբել, ժողովրդին հավաքել իրար կողքի, ոչ միայն պատմություն ուսուցանել նաև մարդավարություն, հայրենապաշտություն, հայոց բարքեր, պատվարժանություն եւ այլն։ Հայոց եկեղեցին մշտապես, երբ որ հայրենիքը վտանգի մեջ է եղել, եթե իհարկե դավաճանված չեն եղել ներսից, ինչպես անի
Բերթի ավերակների, Բերթի բանալիները հանձնող Վեստ Սարգիսն ու մյուսները, եթե դավաճանված չեն եղել, նրանք երկրի արքաների, թագավորների, վարչապետերի հետ միասին հայրենիքի պաշտպանվածության համար բուռն պայքար են մղել։ Չմոռանանք նաև, որ 44-օրյա պատերազմի ժամանակ մեր վանականներից մի ամբողջ ջոկատ կար, որով մասնակցում էր այդ պատերազմին։ Եկեղեցին ինքը կանդրադառնալ նաև մյուս հարցերին, անկախ ամեն ինչից բարոյականության խորհրդանիշ պետք է լիներ։ Այդպիսին է եղել նա մեր մեծերի, մեր ծնողների հոգեբանության մեջ, որը փոխանցվել է նաև մեզ, եւ մենք մշտապես եկեղեցի մտնելուց այն ոտերի թաթերի վրա ենք մտել սուս, կարծես թե մի գերբնական երևույթ եկեղեցի ներսում պետք է մեզ դիմավորի եւ մենք գնում ենք նրան խնդրելու, որ մեր այս կամ այն երազանքը ի կատարածվի, ուրեմն մենք ինչ պիտի լինենք։ Մենք պետք է հավատանք նրան, ում մոտ գնում ենք։ Եկեղեցին այդպիսի հավատ է եղել հայ իրականության մեջ։ Եվ եթե եկեղեցին հայոց պատմության ընթացքում կանգնած է եղել միշտ երկրի ղեկավարության, երկրի առաջնորդների կողքին, հայ ժողովուրդը չի պարտվել։ Իսկ եթե գնված է եղել որևէ մի ուժի կողմից եւ դավաճանել, ուրեմն անպայման պարտություն է տարել։ Եվ ես ուսումնասիրելով այդ փաստերը, ներքին մի տեսակ տագնապ ապրեցի հայոց եկեղեցու եւ իշխանության այս ընդհարումների համար։ Խնդիրը ինչու՞մ է։ Համակարգի դեմ է Նիկոլ Փաշինյանը, թե կոնկրետ անձերի Տիկին Ասատերյան։ Սա էլ է շատ կարևոր, որտեղ արդեն անուններով է խոսում այնպես, որ ինքը համակարգի դեմ է, այդ խոսույթը դրան էր տանում։ Մանավանդ որ ինքը անձերի դեմ է, որտեղ մենք գիտենք, որ սահմանադրորեն եկեղեցին անկախ է։ Սակայն եթե հարցը վերաբերվում է Հայաստանի ներքին կառավարման վիճակին, եթե վերաբերվում է հայ ժողովրդի պաշտպանվածությանը, հայ հասարակության խաղաղությանը, քանի որ եկեղեցու առաջնորդ կաթողիկոսը համարվում է ամենայն հայոց կաթողիկոս, իսկ Հայաստանը իր պետությունով Հայաստանը որպես երկիր, հանրապետություն, իր մեջ ընդգրկում է ողջ հայոցը։ Հետևաբար հարցեր կան, որոնց նկատմամբ պետք է շատ ուշադիր լինել։ Եկեղեցին մտավ քաղաքականության մեջ։ Պահանջում է նույն Նիկոլ Փաշինյանի հրաժարականը։ Այո, դեռ 1 տարի առաջ, նրանց առաջ դա 44-օրյա պատերազմից անմիջապես հետո կաթողիկոսը հանդիպում ունեցավ, հայրաբար հորդորեց չուզենային իրենք բարձրաձայնել, ասել, տարածել, եկեղեցին քաղաքականությունից կիլոմետրերով պետք է հեռու մնար։ Թող ասեր այն, ինչ որ իրեն անհանգստացնում է, ինչ եղավ, ինչու պարտվեց 44-օրյա պատերազմի ժամանակ, ինչու մենք այսքան զոհեր տվեցինք, որն էր առիթը, որն էր նպատակը, այս բոլորը այլ ձևով է արվում, ինչպես անում էր Վազգեն առաջին կաթողիկոսը։ Հայոց եկեղեցին, ես ձեզ ասում եմ, բայց խրվել հասարակական երևույթների մեջ, խրվել մի բանի մեջ, որին հայ ազգը չի ընդունում, չի անում շատ նրբազգացի, որքան էլ որ մենք Աստվածապաշտ ենք, ինչ որ լինում է, մենք ասում ենք առաջ Աստված, Տեր Աստված դու օգնիր, դա այդպես է, մենք հավատացյալ ազգ ենք, եկեք չմոռանանք, որ Վարդանանց պատերազմի ժամանակ հազարավոր հայեր փղերի ոտերի տակ զոհվեցին, ինչի համար, մեր կրոնը պաշտպանելու համար, եւ այս մեր ժողովուրդը մշտապես սրբորեն պաշտպանել է այդ հավատը, իսկապես աստվածավախ է։ Եվ պատահաբար չի, որ Արարատը Հայաստանը համարվել է աստվածների երկիր, աստվածների երկիրը պետք է սրբավայր լիներ, սրբավայրը պետք է մաքուր պահել, հասկանալի է։ Վարչապետի ես կասեի, որ իր այս ելույթը, որից սկսվեց այս մեծ աղմուկը, ուղղակի այդ բարի շոշափումը սխալ էր։ Վարչապետը կարող էր հայոց ոսկեղնիկ բառարանից ընտրել մեկ այլ բառ։ Մանավանդ ինքը կարող է, ունի այդ հնարավորությունը։ Այո, ուներ այդ հնարավորությունը, բավականին
կարդացած անձը կարող էր մեկ ավելի գեղեցիկ մեր բառամթերքը շատ հարուստ է օգտագործել մեկ այլ բառ որպես Հայաստանի Հանրապետության վարչապետ տեսեք ասում եմ ինքը չպետք է նման բառով արտահայտեր իր դժգոհությունը իսկ ինքը արտահայտեց որովհետև ինֆորմացված էր իսկ ինֆորմացված էր ինչպես դուք գիտեք որ անվտանգությունը Հայաստանի անվտանգությունը տիրապետում է բոլոր երևույթներին, բոլոր անհատներին, որոնք իրենցից որոշակի դեմք են ներկայացնում չուլանացվածը այո, չուլանացվածը չի ոչ միայն չուլանացվածը, այլև իրենց ազնական կենսագրությունը կապված կուսակրոնության ուխտի խախտումը եւ զավակ ունի նկատի ունեք, եթե չունենար ինչ որ տեղեկատվություն, այս հայտարարությունը չէր անի։ Այո, ուրեմն քանի որ ինքը մտավ քաղաքականության մեջ եւ սկսեց ընդդիմանալ, բարձի որ իր հանդեպ նաեւ հետաքրքրություն ցուցաբերվեր եւ ցուցաբերվեց ու բացահայտվեց այդ բաները եւ ոչ միայն իրեն շատ բաներ կան որ լավ չի որ այսօր քրքրում են դա որտեվ նոր փաստեր կբացահայտվեն ջրի երես կհայտնվեն ես չեմ ուզում որ դա այդպես լինի հայ ժողովուրդը օրինակ այս շաբաթօրը ես մշտապես ինքս հավատացյալ ընտանիքի զավակ եմ իմ պապը եղել է եկեղեցու վանահայր ավարտել է Գևորգյան ջեմարան այո տիրապետել է 7 լեզուների անասիլ խելացի անձնավորություն է եղել այն աստիճանի որ այն ժամանակ եկեղեցին փակեցին եւ սկսեցին հաշվահարդար տեսնել 37 թվականին մեր եկեղեցականների հետ վանահայրերի հետ իմ պապին կապել են ձի ու պոչից եւ քարշ են տվել որովհետեւ չի ուրացել աստված չի ուրացել ես այդպիսի անձի ժառանգորդն եմ եւ մշտապես աստծո ամեն առավոտ ես աղոթք եմ անում հայ ժողովրդի խաղաղության մեր բոլոր զավակների փրկության համար եւ աղոթում եմ Աստծուն, բայց գետնի վրա, որ ասում են սուրբ, գետնի վրա սուրբ լինել չեն կարող։ Եկեք այդ սրբության առասպելը մի քիչ հանենք, այդ որ ասում ենք սուրբ հայրեր, ուրեմն պետք է իրենք սուրբ լինեին։ Աստվածների երկրում անսրբություն չպետք է լիներ, եւ այդ անսրբության պատճառով է, որ այսօր հայ ժողովուրդը այսքան տանուլ տվեց։ Այսքան երևույթների առջև կանգնեցինք, որտեղ լինել անսուրբ նշանակում է ոտնահարել բոլոր այն Աստծո 10 պատվիրանները, որոնք տրված են որպես մարդկային խորհուրդ, նրանց բարոյականության արժեք, այս հարցերի մասին պետք է բարձրացնել եւ բարձրացնել ոչ թե որպես թշնամի, այլ որպես բարեկամ եւ խաղաղություն տարածել հայ ժողովրդի մեջ։ Չի կարելի այսպիսի պարակտություն մտցնել։ Հայ ժողովուրդը պետք է հասկանա, որ որքան ինքը պարակտվի, այնքան մեր վիճակը վատ է լինելու։ Սա թշնամու գործոն է։ Թշնամին ինքը աշխատում է մեր վրա։ Հայաստանում 1000 ու մի տեսակի գործակալներ կան, որոնք աշխատում են հայ ժողովրդի հենց խաղաղության վրա, որովհետև եթե հայ ժողովուրդը խաղաղ եղավ, ուրեմն նա կարող է միավորվել։ Տեսեք, Գերագույն հոգևոր խորհրդի հայտարարության մեջ նշվում է, որ եկեղեցամարտ այս կեցվածքը ակնհայտորեն թելադրված է քաղաքական նպատակներով եւ փորձ է լրացնելու եկեղեցու ձայնը եւ նվազեցնելու նրա հանրային ազդեցությունը։ Այս արդյոք քաղաքական նպատակ է, թե իրոք Նիկոլ Փաշինյանը ուզում է, որ բարեփոխումներ այդ ոլորտում էլ այդտեղ էլ։ Մենք Փաշինյանի մտքի մեջ չեն կարող լինել, բայց այն հանգամանքը, որ Ադրբեջանի կրոնական առաջնորդը Փաշազադեն հայտարարում է, որ Էջմիածինը եղել է իրենց կրոնական կենտրոնը, սա արդեն չափից ավել է, սա արդեն ուրիշ բան է նշանակում։ Հետևաբար, պետք է շատ զգույշ լինենք չափանիշների եւ արտահայտությունների մեջ։ Էջմիածինը հայ ժողովրդի հոգևոր կրոնական կենտրոնն է եւ մենք այսօր նրան սպառնացող բոլոր վտանգներից պետք է զերծ պահենք։ Այդ գործունեությանը պետք է օգնեն եւ երկրի կաթողիկոսը եւ կառավարությունը։ Ինչի մասին որ խոսակցություն է գնում այսօր, ոչ թե պետք է Փաշինյանը իր համար թիմ ստեղծի, որոնք սկսում են քննադատել կաթողիկոսին, վերհանել եկեղեցու թերությունները, ով չգիտի, թերությունները ամեն տեղ կան։ Իսկ ինչ վերաբերում է ճուլանացման ու մյուս բաներին, կան եկեղեցիներ, որտեղ իսկապես մտնում ես եւ չի ուզենա, որ եկեղեցին այդպես փնթի իրավիճակում լինի։ Եկեղեցի ասելով մաքրություն ենք մենք հասկանում։ Եկեղեցին մեր մեջ է, մեր սրտի մեջ է։
Եվ մենք դա բացահայտում ենք իրական գոյություն ունեցող եկեղեցիների միջոցով, դրա համար եկեղեցիները իսկապես պետք է ընդունել որպես սրբավայր, որոնք ավելի ազդեցություն գործեն իրենց արտաքին տեսքով ներս մտողների վրա։ Դրա համար հարցեր կա, բաներ կա, որոնք չպետք է նեղանալ։ Եթե Հայաստանում քննադատում են իրավական ոլորտի անօրինականությունը, բժշկության ոլորտի սխալներն ու հազար ու մի հարցերը, քննադատում են մանկավարժությունը, գրականությունը, հայրենասիրությանը հետ առնչություն չունեցող շատ երևույթներ, նաև բանակի կազմավորումն ու այնտեղ գործողություններ զանազան, եթե այդ բոլորը ենթարկում են քննադատությունների, ինչու եկեղեցին չպետք է քննադատվի իր սխալներով։ Անկախ նրանից, որ սահմանադրորեն ինքը անկախ է, բայց ինքը Հայաստանին է, շատ տարբեր կազմակերպություններ կան։ Գինասատերյան քննադատությանը դեմ չենք, բայց քննադատությունը պետք է բառապաշար, բառամթերք օգտագործող մարդը երկրի առաջին։ Գիտեք, Հայաստանի Հանրապետության վարչապետը պետք է զգույշ լինի իր բառաարտահայտություններից, որովհետև եթե ինքը չի ուզում, որ Եվ ինչպես մենք դուք զրույցի ժամանակ ասեցիք, այնպես չէ, որ ինքը ոսկեղենիկ հայերենից գեղեցիկ բառը չգիտի կամ չի կարող ասել։ Ինքը քանի որ ես ասացի, չէ, պատճառը ինչ է։ Եվ գիտեր, որ նման ստատուսները եւ նման գրառումները ունենալու են լայն արձագանքներ։ Կաթողիկոսը ինքը խելացի ազնվորություն է, այնպես չէ, որ նա չգիտեր, որ իր դեմ այսպիսի մեծ աղմուկ կբարձրանար։ Այն հարցը, թե նա ինչպես եղավ, որ Ռուսաստանում արժանացավ շքանշանի, ինչպես եղավ, որ ինքը քաղաքականության մեջ մտավ, հասկանալի, այս բոլոր Շվեյցարիայում էլ խոսեցին արցախցիների իրավունքների մասին։ Ես ասեմ, դրան ես դեմ չեմ, որտեղ Շվեյցարիայում ինքը բարձրացրեց Արցախի խնդիրը, եկեղեցին որպես անկախ մարմին, գոնե այդ ճանապարհով որպես ինքնուրույն գոյակցություն, ինքնուրույն մարմին, ինքը կարող էր բարձրացնել Արցախի խնդիրը։ Սա ճիշտ, եկեք սրա վրա չխոսենք։ Որ դա էլ է զայրացրել Նիկոլ Փաշինյանին։ Գիտեք, Նիկոլ Փաշինյանը զայրացել է, որովհետև ինքը խաղաղության կոչ է անում եւ գիտի թե Արցախի պահանջը Շվեյցարիայում ինչ կնստի կամ ինչպես կանդրադառնա դրան Ալիև կոչված երևույթը, ռազմական հանցագործը, ինչպես կնայի դրան։ Բայց այստեղ ես կողմ եմ, որ այս գործողությունը կատարվի, սա բավականին լուրջ բան էր։ Ուրեմն ես կոչ եմ անում մեր ժողովրդին։ Եկեք բոլորս խելացի լինենք, խելքներս գլուխներս հավաքենք։ Այս դժվար պահին ինձ այնպես է թվում մեկ, որ մենք չենք կռահում մեզ սպասացող վտանգի գոյությունը մեր շուրջը, որովհետև տեսեք Հայաստանը 4 կողմից էլի շրջապատման մեջ է։ Եկեք չմոռանանք, երբ որ վերջերս, երբ որ Էրդողանը եւ Պակիստանի վարչապետը եւ Ալիևը հավաքվել էին Բերձորում, հա, Չորրորդ օդանավակայանը բացվեց այնտեղ, այո, բացվեց, իսկ 6-7 քանի տարի մեր ձեռքին էր մեկ ունենք ընդհանրը եւ Սերժ Սարգսյանն ասում էր ես լինելու չդրվեց, ինչու չդրվեց, առաջին ուղևոր, ինչու չդրվեց քարը-քարին, երբ որ ձեր բոլորի դրյակներն ու հարստություններն ու կուտակած տարբեր արտասահմանյան բանկերում ձեր միլիոնները, միլիարդների են հասնում, իսկ այն տարածքները, որոնք աջունով էին վերցվել, ոչ միտեղ ոչինչ չարեցիք, տեսնում եք, գալիս է մեր ժողովրդի ներքին անկազմակերպ վիճակից, հայրենիքի բացակայությունը, ես ասում եմ, մեջները չկա, շատերը վիրավորվում են, չունենք այդ միասնականությունը, պետք է վտանգը զգա, իսկ վտանգը զգալուց հետո ինչ են անում, պատրաստվում են այդ վտանգին դիմավորելու անկախ ամեն ինչից, տեսեք, այսօր ինձ մի նյութ էին ուղարկել եւ ես զարմացած լսեցի ու ասեցի ահա թե ինչ Ադրբեջանը ասում է արևմտյան Ադրբեջան ասում է Փաշազադեն հայտարարում է որ Էջմիածինը իրենց կրոնական սրբավայրն է այո հիմա ուրեմն Դիարբեքիրում հավաքվել են ադրբեջանական եւ թուրքական ինչ-որ խմբավորումներ, ինչպես Արցախում կազմակերպեցին, իբրև թե բնության պահպանություն մասնակիցներ են նրանք, էկոակտիվիստներ են եւ բարձրացրել են Հայաստանի ատոմակայանը փակելու խնդիրը։ Ինչ կապ ունի
Դիաբեկրի հավաքված անձանց հայտարարած կարծիքը մեր ատոմակայանի հետ։ Բոլոր ուղղություններով աշխատում են։ Նայեք, իհարկե, այն դեպքում, երբ երկու ատոմակայան Թուրքիան է կառուցում, այսօր ատոմակայանը որոշել կառուցել նաև Ադրբեջանում, բայց Հայաստանի ատոմակայանը ուզում են փակել։ Նույն սցենարով ուզում են աշխատել ընդդեմ Հայաստանի։ Ասելիքս այն է, որ Հայաստանի գլխին այդ վտանգը կանգնած է։ Ալիևի խաղաղությունը մինչև ստորագրի Հայաստանից բան չի մնա։ Ալիևի ամբողջ նպատակը Հայաստանն առանց հայերի է։ Անցյալ օրը ես ասում եմ Ալիևի ելույթը, որտեղ նա ասում է Հայաստանը ֆաշիստական պետություն է եւ ես աշխատում եմ այդ պետությունը վերացնել։ Նա վտանգ է մեր կողքին, երբ որ մեզ ազատելու այդ ֆաշիստներից։ Այո, մեզ գալիս է ինչ-որտեղ օգնության։ Այդ ֆաշիստը, հանցագործը, պատերազմի հանցագործը դա ինքն է։ Այդ ինքը չգիտի, որ Արցախը Հայաստանի 13-րդ նահանգն է եղել։ Նախիջևանը, Արցախը։ Գիտի դրա համար է հիմնահատակ վերացնում է հայկական հետքը։ Պատմականորեն մնալու են Հայաստանի տարածքներ, այնպես որ ինքը չկարծի, որ հիմա հավաքվեց այդ 30 տարին ինքը զինվեց, կուտակեց եւ այնտեղ պետությունների օգնությամբ որոնցից ինքը կախման մեջ էլ որոնք էլ իրենից էին կախյալ դրության մեջ, այն նրանց միջոցով ինքը կարողացավ զինվել եւ հաղթանակ տանել, ի շնորհիվ նաեւ Հայաստանում ներսի պարակտության, ներսի դավաճան անձանց միջոցով։ Անցնենք դրանից։ Հիմա Հայաստանը գտնվում է այսօր դժվարին կացության մեջ։ Պետք է հաշտություն տանել երկուսի, եւ կառավարության, եւ կաթողիկոսի մեջ։ Հայաստանի խելացի անձինք անհատականությունները այսօր ես կարծում եմ, մտովի որոնում եմ նրանց, պետք է խմբով հավաքվեն, հանդիպում կազմակերպեն կաթողիկոսի հետ, հանդիպում խնդրեն վարչապետի հետ, եկեք այս կրակի վրա ջուր լցնենք, չի կարելի, Հայաստանը ծանր վիճակում է, կգա պահը, եթե կաթողիկոսը կզգա, որ ինքը պետք է հրաժարական տա, ես չեմ կարծում, որ կհասնի այնպիսի պահի, որ ինքը կորոշի հրաժարական տալ, ինքը շատ դժվար է նստել այդ աթոռին, շատ դժվարությամբ, դա բոլորս գիտենք, նա հրաժարական չի տա, հետևաբար ինչն է մեզ մնում, ինչ անենք, վեր գնանք, շատ անհարմար է, այսպես ամբողջ հասարակությանը փոխանակ հասարակության տրամադրել այնպես, որ ինքը մտածի իր ինքնապաշտպանության, իր վտանգությունը պահելու մասին, կառավարություն, իշխանություն եւ հավատ, սա կաթողիկոսը եւ այն խումբը, որոնք հավաքվել էին Էջմիածնում, այս բոլորը տարբեր եկեղեցիների ներկայացուցիչներ են եւ ունեն իրենց հավատավոր հոտը եւ ժողովրդի մեջ տարածեն, ստեղծեն քաղաքացիական պատերազմ, եկեք լրացնենք այս կռիվը, բավական է, ասվեց, բառեր ասվեց, չպետք է ասվեր այդ բառը, ես ինչ եք դարձրել այս բառը, միթե մագարտակ չկա, ուր է ձեր վեհությունը, ազգային վեհությունը, բոլորը արտահայտվեցին, ասեցին, որ այսպես է, մաքուր պահեք, եթե կա սխալ ասումցի չէ, բոլոր ոլորտներին քննադատություններ արվում է, քանի Երևան քաղաքի Քաղաքապետարաններից քանի հոգի կալանավորվեցին նաև քաղաքապետարանից, չէ, եթե այդ տարածքներում կա թերություն, ասվում է եւ կալանավորում են, ինչու պետք է եկեղեցու սխալը չբարձրացնել։ Կրթության նախարարն է ասում, որ բարեփոխման կարիք կա եկեղեցում, երեք համալսարանում փաստորեն Մայրբոհում հանդիպում էր Նիկոլ Փաշինյանի եւ ուսանողների միջև, եւ այդտեղ երբ փորձեցին որոշակի ձևով լրագրողները հարցեր հղել վարչապետի եւ պատասխաններ ստացնել, չեղավ, ընդ որում բոլորը այդ գրառումների մասին էին անհանգստանում եւ ուզում էին ինչ-որտեղ ավելի փակագծերը բացել, բայց չստացվեց, բայց կրթության նախարարը Ժաննա Անդրեասյանը նշեց, որ այո, բարեփոխումներ կա, պետք է այդ բարեփոխումները արվեն, բայց նա էլ դեմ էր նման բառապաշարով կամ նման ձևով կամ փորձեց ինչ-որտեղ խուսափել, բոլորս էլ հասկանում ենք։ Գիտեք ինչը որ ճշմարիտ է։ Այդ բառը Հայաստանի Հանրապետության վարչապետի շուրթերից դուրս եկող բառ չպետք է լիներ։ Դա սխալ արվել։ Հասկացանք, սխալ է արվել, շատ-շատերը ասեցին, ես էլ եմ ասում, որ դա չպետք է այդպես արտահայտվել, ուրիշ ձևով գուցե ասներ։ Շիրակի թեմի առաջնորդը ասում է, այս պատերազմում, ընդ որում նա նշում է այս լարված իրավիճակը, այս պատերազմում եկեղեցին է հաղթելու։ Գիտեք, Հայաստանի
Հանրապետությունում պետք է հաղթի հայոց ազգը, հայ ժողովուրդը, հայոց պետականությունը։ Այս քուչի կռիվ չի։ Ուրեմն երկու հոգով կռվում են, պիտի այդ սա կհաղթի, նա կհաղթի, ինչ է նշանակում, եկեղեցին պետք է հաղթի։ Եկեղեցին, ինչպես նաև հայ ժողովուրդը պետք է իրենց վերափոխեն։ Մտածելակերպի փոփոխություն պետք է կատարվի այսօր մեր մեջ։ Մենք 21-րդ դարում ենք ապրում։ Սա 17-18-րդ դարերը չի, եւ եկեղեցին էլ այն չէ, որ Հայաստանի կեսը իրենն է եւ ինքը ինչպես ուզենա կանի։ Եթե անհրաժեշտ է երկրի խաղաղության համար գնալ որոշակի քայլերի ընթരാճ, չեմ ասում զոհողությունների, եթե սխալներ կան իրենց մոտ, իսկ սխալները բազում են։ Ես հիմա այստեղ շատ բաներ չեմ ասում, որտեղ ինձ այնպիսի ինֆորմացիաներ է հասել, որ պարզապես լռում եմ։ Կա աշակին ազդեցություն։ Մի խոսքով չեմ ուզում խոսել, որպեսզի հասարակությունը չխառնվի իրար։ Ես կոչ եմ անում հաշտության, խաղաղության, անհարմար է, Հայաստանը կանգնած է վտանգի եզրին։ Մի քիչ զգաց եղեք, մի քիչ ձեր մեջ մտցրեք հայկական իմաստությունը, մենք էլ ինչ անենք, որ Հայաստան այս հողի վրա կարողանա ապրել։ Մազից է կախված ամեն բան։ Տիկին Ասատրյան, թե ինչքան է մազից կախված ամեն բան, մենք շարունակենք զրույցը Կարճատև գովազդային դադարից հետո։ Սիրով։ Հարգելի հայրենակիցներ, այժմ Կարճատև գովազդային դադար մեր եթերում, հետևեք, քիչ անց կվերադառնանք տաղավար։ Ինչ է պետք տունը, առանձնատունը կամ ամառանոցը հաճելի, հարմարավետ դարձնելու համար։ Ճիշտ ընտրած կահույք, օրիգինալ դեկորներ, հյուրերին ընդունելուց գեղեցիկ սպասք, գուցե նոր սփռոց։ 60-ից ավելի ճանաչված եվրոպական բրենդների ինքնատիպ, չկրկնվող եւ մատչելի ընտրանին Fortuna Home and Country House խանութ սրահում։ Նորավոճ սպասք եւ կահույք հորեկա բնագավառի համար, տեքստիլ, տնտեսական ապրանքներ, ամեն ինչ գեղեցիկ կյանքի համար։ Ընտրեք այն, ինչ վաղուց փնտրում էիք Fortuna Home and Country House-ում, ձեզ համար եւ որպես նվեր ձեր մտերիմների համար։ Յուրաքանչյուր զարդ գլուխ գործոց է, պատրաստված ամենայն ճշգրտությամբ եւ կրքով, որոնք կընդգծեն ձեր անհատականությունն ու գեղեցկությունը։ Մեր զարդերը պարզապես աքսեսուարներ չեն, այլ սիրո խոստովանություններ, որոնք կդառնան ձեր հիշողությունների խորհրդանիշը։ Դրանք ձեզ կդարձնեն ոճային եւ գրավիչ։ Ձեր պատմությունը սպասում է։ Երևան շիփինգ, սենսացիա ստեղ, հա։ Այո, ճիշտ եք եկել։ Սանդրոցներ Երևան ուղարկելը $2.99 օթանավով։ Այո, Իսկ եթե դոլար ուղարկես, դոլար ստանան։ 1%, հա։ այո, Իսկ որ տանեն տուն հասցնեն, էլի 1%, հա։ 2%։ Երասա ծրի է, էլի։ Ժողովուրդ սենսացիա, ծրի է։ Նորթ Հոլիվուդ կլենդել։ Jackpot հագուստի վաճառակենտրոնը վերաբացվել է Թահանգա քաղաքում։ Նոր տեսականի, նոր արժեքներով ու նոր զեղչերով։ Եվրոպական հագուստ եւ կոշկեղեն կանանց, տղամարդկանց եւ երեխաների համար։ Օծաներիք, ճամպրուկներ, պայուսակներ, գիշերանոցներ, գոտիներ եւ դրամապանակներ։ Մեծ ապրանքատեսականի, մեծ զեղչերով։ Համեցեք Jackpot Թահանգայում։ Հասցեն 7057 Foothill Boulevard։ Հեռախոս 818 813 2252։ Jackpot։ Արարատ ռեստորան, ընտանեկան եւ ընկերական ժամանցի լավագույն հասցե, սիրված արտիստներ, հյուրընկալ մթնոլորտ, հարուստ ճաշացան, անմահական խորտիկներ, Արարատ ռեստորան, հասցեն անփոփոխ, սիրով սպասում ենք ձեզ։ Լավագույն պաղպաղակ, բնական, համեղ եւ մատչելի գներով պաղպաղակը կարող եք ձեռք բերել բոլոր հայկական խանութներում։ Պահանջեք հայկական պաղպաղակ, Թամարա պաղպաղակ։
Տպագրեք ձեր գիրքը Նոյան տպագրատանը, ինչպես նաև թերթեր, ամսագրեր, բուկլետներ եւ այլն։ Հասցեն քաղաք Երևան, Իսահակյան 28 առաջին հարկ։ Հեռախոս Հայաստանից +374 55 50 90 52, ԱՄՆ-ից 818 967 567 7։ Հարգելի հայրենակիցներ, Նոյան տապանը կրկին եթերում է եւ հիշեցնեմ, որ իմ հյուրն է գրող հրապարակախոս, հասարակական գործիչ Ռուզան Ասատերյանը։ Տիկին Ասատերյան, մազից է կախված ամեն ինչ, անվտանգության հետ կապված մենք անընդհատ խոսում ենք, զգոնենք բոլոր հարցերում եւ փաստորեն Սյունիքում բացվեց փաստորեն պատվո հյուպատոսի գրասենյակ։ Մենք դրանից առաջ գիտենք, որ Ռուսաստանի Դաշնության ներքին գործերի նախարարն էր այստեղ, նույն կարծես թե ցանկությամբ, ինչպես ինքն էր ասում, պետք է անպայման բացվի Սյունիքում, պետք է լինի Ռուսաստանի դեսպանատուն, բայց ֆրանսիացիները այստեղ կարծես թե մի փոքր առաջանցան։ Եվ անվտանգության հետ կապված, եւ որոշակի ծրագրերի հետ կապված Սյունիքի մարզի զարգացման եւ այլն։ Ինչպես եք գնահատում մազից կախված լինելու կարգավիճակը ունի կապ այս ամենի հետ թե ոչ։ Անշուշտ ունի։ Շատ լավ է որ բաց են արել։ Ես կողմ եմ դրան, որովհետև Ֆրանսիայի պատվո հյուպատոսորանի այնտեղ ներկա լինելը դա եւս անվտանգության մեկ հնարավորություն է։ Այսինքն որոշակի գործողություններ են արվելու։ Ինչպես որ Եվրամիության, Եվրոպայի խաղաղապահների ներկայությունն էր հակին երկար ժամանակ, որ թույլ չէր տալիս, հետաքրքրվում էին, որպեսզի սահմանախախտումներ չլինեին, սպանություններ չլինեին, որովհետև Ալիևը չէ որ պիտի մտածում է Հայաստանի խաղաղության մասին, նա ընդհակառակը ամեն ինչ անում է, որպեսզի Հայաստանում արտագաղթը շատանա, որպեսզի հաջորդը դժգոհ լինի իրավիճակից, սա շատ դանդաղ է։ Նա սահմանամերձ շրջաններում հողը չեն կարողանում մշակել, անասուն չեն կարողանում Նիկոլ Փաշինյանին, գնալ նրա հետ սուրճ խմել եւ այլն, բայց ներքուստ նա մտածում է, երբեմն Հայաստանի վերջը տալու։ Նա իր բոլոր հայտարարություններում այդպես է խոսում։ Վերջացնել Հայաստանին տանել վերջնական կապիտուլյացիայի։ Տեսեք խաղաղության պայմանագրի համար 15 կետերի հետ մերոնք համաձայնվել են, իրենք եւս 2 կետեր ավելացնել են։ Մենք չգիտենք այդ արևմտյան Ադրբեջանի բնակիչների խնդիրն է բարձրացնում 500,000 հայեր ապահով վերադարձ, անվտանգ ապրել։ Այսօր այնտեղ ոչ մեկ հայ չի ապրում, եւ Արցախը իր բնօրանն է։ Բնօրանն է։ 1936 թվականին նոր ադրբեջանցիներին անվանել են, նրանք ազգ չեն եղել, նրանք եղել են Կասպից ծովի ափին բնակվող քոչվոր տեսակներ, որոնց նախնիները օղոզներ են եղել, նրանք ազգային կոչում էլ չեն ունեցել, վատ են զգացել իրենց եւ դիմել են Ստալինին, թե ինչ անենք, որ մենք ով ենք մենք ազգային որևէ կոչում չունենք եւ կարծում եմ 36 թվականին նոր հաստատում են ադրբեջանցիներ ելնելով Իրանի ատրպատական նահանգի բնակիչների այնտեղի տարածքային անվանումից դրա համար տեսեք իրանց հետ թվում է արդեն այդ ադրբեջանցիներ որ կոչեցին ատրպատականներն է իրենցը այնպես որ ես գտնում եմ որ պետք է այս խնդիրը ինչին էր հա դեսպանատան հետ կապված այո դեսպանատունը ես նույնիսկ ուրախացա հպատոսի գրասենյակ մեղմ է ասված բայց երևի թե հպատոսարան ուղղակի ստեղծվեց մի կետ մի հանգույց որտեղ Ֆրանսիան որը այսպես ջանադրորեն աշխատում է Հայաստանի համար իդեպ ասեմ որ Հայաստանի Հանրապետությունը դեռ շատ վաղ շրջաններից տրված էր Ֆրանսիայի այսպես ասած հովանավորչության տակ այդպես է եղել Վրաստանը Գերմանիայի Ադրբեջանը Անգլիայի հիմա տեսեք այնպես որ սա պատահական երևույթ չի եւ սա կարող է հետագայում կանխել Սյունիքի դեմ այս հարձակումները, որտեղ Սյունիքը դարձել է աշխարհի կենտրոնը, այն կարևոր պատառը, ով որ վերցրեց հետագայում արևելք արևմուտք կապը կստեղծի
Եվ ինձ ասվեց, որ Էրդողանը ծրագիր ունի ամեն կերպ թեկուզ Իրանին սիրաշահելով եւ այլ ամեն ինչ անել, որպեսզի այդ ճանապարհը վերցնեն, որտեղ Իրանը ասեց, եթե դուք ուզում եք Բաքու Նախիջևան կապ ստեղծել, ես կարող եմ իմ տարածքով տալ, հանգիստ թողեք Հայաստանին։ Այդ իրենք հայտարարում են, որ շատ շուտով Ադրբեջանը եւ Թուրքիան կմիանան իրար։ Ահա, իրենք ասացին սկզբից այո, համաձայնվեցին դրան, բայց հետո մերժեցին։ Հիմա կոնկրետ իրենք ճանապարհ են ուզում։ Ինչու՞, որտեղ Էրդողանը նպատակ ունի այդ ճանապարհը ինքը վերցնել, հետագայում Չինաստան, Արևմուտք այդ կապի համար ստեղծել, կառավարել այդ կետով, դա մեծ գումարներ է բերելու իրան։ Ով որ տիրացավ այդ ճանապարհին, նա մեծ բիզնես է անելու, ճանապարհային բիզնես է լինելու։ Դրա համար այդտեղ եւ Ռուսաստանն է ուզում, եւ Չինաստանը, եւ Թուրքիան, եւ ասած գիտելի ովքեր, Անգլիան, իհարկե, այս ամբողջի դիրիժորը Անգլիան է։ Տիկին Ասատերյան, քանի որ խոսում ենք երկրի անվտանգության մասին, խոսեցինք, որ անընդունելի է իշխանություն եւ եկեղեցի այս հակամարտությունը, այսպես ասած, իրենք են ասում պատերազմ եւ պետք չէ որ մեկ կողմը հաղթի, պետք է երկու կողմը միասին հաղթեն, որպեսզի կարողանան դիմակայել արտաքին մարտահրավերներին։ Սյունիքում փաստորեն ֆրանսիացիների ներկայությունը ողջունելի է։ Հիմա հասկանանք, թե ներսում մեր անվտանգությունը ովքեր են պաշտպանում, ոստիկանները, պարեկները, այսինքն ուժայինները, որոնք մեր անվտանգությունն են ապահովում։ Փաստորեն Նիկոլ Փաշինյանը պաշտոնից ազատեց ոստիկանապետ Արամ Հովհաննիսյանին։ Երեք համացանցում այդ մասին էին քննարկումներ, հիշեցնում են, որ Արամ Հովհաննիսյանի ժամանակ եղել են միջադեպեր ոստիկանների եւ խաղաղ բնակիչների, մի խոսքով ոմանք ընդունելի էին համարում, ոմանք նրա որդու գործունեության հետ են կապում, մի խոսքով կադրային քաղաքականությունը ինչպես է արվում Նիկոլ Փաշինյանի իշխանության օրոք, ընդ որում Լոռու մարզպետ Արամ Ղազարյանն էլ ազատվել պաշտոնից եւ զրույցներ կան համացանցում, որ նա կնշանակվի Արամ Հովհաննիսյանի փոխարեն։ Ընդ որում Արամ Ղազարյանի մասին գրառումներ էին կատարել, որ նա ոստիկանական համակարգում հրաշալի կենսագրություն ունի, կազմակերպված, ինչն է պատճառը, ինչու է Նիկոլ Փաշինյանը շատ արագ հատկապես այդ ուժային կառույցներում անում այդ, որտեղ ուժայիններն են կարգուկանոն հաստատում, հենց դրա համար է շուտ փոփոխություն։ Հաստատորեն չեն հաստատում, երևի թե որ խնդիրը նրանում է, որ մարդկանց պետք է շուտ փոխել պաշտոնները։ Ինչու, որտեղ ժողովուրդը մի շատ հետաքրքիր ասացվածք ունի, ասում է գործը հնանա, Տերը կշնանա։ Տեսեք ինչքան իմաստուն է մեր ժողովուրդը։ Ուրեմն այդ անձինք, պաշտոնին ստաց անձինք, որոնք տիրապետում են իրենց ոլորտներին, տեսեք, կարծես թե սկսվել է ինչ որ կոռուպցիոն գործողություններ նորերի հետ կապված, այդ կալանավորումները, մարզպետների, փոխմարզպետների, սա դրա վկայությունն է։ Այսինքն եկան երեք մյուս օրը նստեցին, արդեն հասկացան համընկավ բերանները փող կուտակելու եւ այլն վերցնելու տարբեր ճանապարհ, այսպես չպետք է լինի։ Իրենք փաստորեն խաղացին վարչապետի հեղինակության հետ, իշխանության հետ եւ դրա համար այդ կալանքի հրամանը տրվեց։ Իրանք գիտեն, թե հենց ինչ որ անում են, ոչ բան չգիտեն։ Յուրաքանչյուր մարդու հետևից անվտանգության բոլոր աչքերը հետևում է, այնպես որ ով ինչ անում է, թող իմանան, որ այնտեղ արդեն արձանագրվում է իրենց վախճանը։ Վաղը միսօր էլի ազատումներ կլինեն։ Եվ դրա համար պետք է հավատարիմ մարդկանց ընտրել, խելացի մարդկանց, ում մեջ ոչ միայն կա արժանապատվություն, կա գոնե դույզնի-ինչ հայրենասիրություն, որ ափսոս է հայրենիքը, պահպանենք մենք, մեր ուսերին է։ Հայաստանում արդեն այս վերջին 3 տարիներին մենք հեռուստաեթերներով տարբեր հանդիպումներին մենք տեսնում ենք, որ կան ընտիր երիտասարդներ, որոնք բաց են թողնված։ Այն նրանց քաղաքական ելույթները, նրանց ակտիվությունը, մասնակցությունը, մարդիկ տեսնում են, որ իրենք անուշադրության են մատնված, կուսակցություններ են ստեղծում, որպեսզի եկող ընտրություններին կարողանան իրենք մեջտեղ գալ, գործ անել, այսինքն մարդիկ ուզում են աշխատել։ Այս բաների նկատմամբ շատ ուշադրություն պետք է դարձնել։ Ես կարծում եմ, որ Նիկոլը կունենա Փաշինյանը գաղափարական գծով օգնականներ, խորհրդականներ, նրանք պետք է այսօր ցուցակ ներկայացնեն իրեն։ Վստահելի մարդկանց, հետո ինչ որ կա ընդդիմություն կարող է լինի, թող ընդդիմություն լինի, ընդդիմությունը նշանակում է վատ բաների դեմ դուրս գալ։
Սա խոսքը այն ընդդիմության մասին չի, որոնք ուզում են իշխանության գալ։ Նրանք իշխանության զավթողներ են, որտեղ այդ փողերը, որ արդեն բանն արել, ծախսել են, պիտի գան, որ իրենց ձեռք բերած գողունը պաշտպանեն եւ նորը կուտակեն։ Այլ պետք է այս երիտասարդությանը, որոնք ամեն օր ես տեսնում եմ հեռուստաեթերներով տարբեր բաներ եւ ափսոսում եմ, ասում եմ, այս տղերքը պետք է պաշտոն ունենային։ Հասկանալ, ես հիմա անուններ չեմ տալիս, որտեղ մեկին ասեմ, մյուսները կվիրավորվեն, բոլորը ճանաչում են ինձ։ Այդ տղաներին հարկավոր է բերել աշխատանքի նշանակել, ով քննադատում է իրեն, լուրջ եմ ասում, ինքը այդ լավ քննադատողին պետք է բերի պաշտոն տա, բայց ոչ նրանցից, ովքեր որ անցյալում ունեն ահավոր կեսագրություն եւ կոռուպցիայի մեջ են եւ դատական գործեր կա իրենց վրա։ Այդպիսիներից հեղու մնա, բայց նրանք, ովքեր որ այսօր առողջ սկսել են քննադատել, նշանակում է իրենք զգում են, որ ինչ է կարելի անել, ինչ չանել, հետեւաբար բերեն, տանեն, պաշտոն տան։ Մեր հայերն ինչ տարբերություն ԿՊ-ից կլինի, թե չգիտեմ որտեղից կլինի, բայց դա կարող ուժ է, օգտագործեք, հետո մարդը կտեսնի, որ ոլորտը ինչպիսին է, դա օգուտ կբերի եւ հայրենիքին եւ մեր լավ տղաներն աշխատանքի կանցնեն ու կապահովեն եւ ժողովուրդն կողքեվորվի։ Գիտեք, Հայաստանում լավ բաներ շատ կարելի է անել։ Լավ բաներ կան, այդ լավ բաները պետք է տարածել, պետք է ամփոփել, ներկայացնել։ Օրինակ անցյալ օրը նայեցի մի նոր կառուցված դպրոց էր, հրաշալի։ Սիրտը սուղակ է, այսպես բան եղավ, որ վերջապես Հայաստանում գիտության արժեքը կգնահատվի, որտեղ եթե երեխան մտավ կառուցված գեղեցիկ դպրոց, ինքը սթափում է իր մեջ ինքնապատասխանատվություն է առաջանում, որ սա իմ հայրենիքն է, իմ հայրենիքը այսպեսին պետք է լինի։ Ինչ որտեղ կիսում եք վարչապետի մտքերը, բայց այդ գեղեցիկ դպրոցում կրթությունը պետք է լինի գրավիչ, կրթությունը պետք է լինի որակյալ, մանկավարժները, աշակերտները դաստիարակված, ավելացնեմ 80% ազգային դաստիարակություն պետք է լինի։ Այդ որ ես ասում եմ, այդ լավ է, պատերը չէ, որ միայն պետք է, ճիշտ է, մոտեցումը ճիշտ է, որտեղ մենք գյուղերում տեսել ենք մանկապարտեզներ չկային, դպրոցները դեռ վառարաններով էր ջեռուցվում, կիսաքանդ վիճակով, այո, պետք է շինությունը նորմալ լինի, որ աշակերտը Սա ես օրինակի համար ասեցի։ Լավին լավ ենք։ Օրինակի համար, եթե լավ բան կա, ես իմ թշնամու ասած լավն էլ գնահատում եմ, ով ուզում եմ լինի նա։ Պետք է համախմբվենք վատի դեմ եւ սկսենք այդ վատը քննադատել եւ լուծումներ առաջարկել։ Մենք մեծ սխալ ենք անում այս ընդհարումը, այս պամպասանքները, հեռուստա եթերների այս լուտանքները իրար նկատմամբ լավ չի կամաչում մեկը մյուսին այդպես խայտարակ է կանում, կամ ազգային ժողովի այդ ծեծ ու ջարդերը, այս բաները, մենք հազիվ նախորդների այդ կռիվներից ազատվեցինք, դուք հիշում եք ինչեր էին ասում իրար։ Ես ներկա եմ եղել այդ բոլորը, ես չեմ մոռացել, այսօր էլ դա չի կարելի։ Հետո ինչ որ ընդամենը ամիսներ է մնացել եկող տարվա ընտրություններին։ Ով ինչ կարողանում է։ Վերջը մենք այս հասարակության մեջ ենք ապրելու, չէ, այս հովի վրա։ Մենք բոլորս իրար երես ենք նայելու։ Մի քիչ ավելի բարեկիր ձևով հնարավոր չի այս պայքարը մղել եւ չասել, չվիրավորել։ Ձեր առանձներով ցույց տվեք, թե ով է արժանի, ով կարող է անսխալ քայլ անել, ով կարող է երկրի դիվանագիտությունը ղեկավարել, երկրի առողջապահությունը, երկրի իրավական ոլորտը, կրթությունը, այս բոլորը սա մերն է, մեր ազգայինն է, Հայաստանն է սա։ Եկեք մտածենք, որ այս մի փոքրիկ երկիրն է, եւ սա մեր տունն է, մեր մեծ տունն է, որտեղ իրար սկսել ենք չհասկանալ։ Չի կարելի։ Այս տան մեջ մենք բոլորս ամեն մեկս մեր դերն ունենք, մենք տեղ ունենք։ Տեսեք, ես հրապարակախոս եմ, ես հրապարակագիր եմ, ես գրում եմ իմ գործերը։ Շուտով գրական թերթի այսօր պատորվա համարում կգրվի պետության հիմունքները։ Խոշոր մեծ հոդված եմ գրել այդ առումով, ինչպիսին պետք է լինի հայոց պետականությունը եւ ինչ պետք է անեն այդ պետության մեջ ապրողները։ Տեսեք, մենք այսօր քննարկում ենք այդ հարցը, սա ամբողջը գնում է դեպի դրան։ Եկեք ամեն մեկս մենք ինչ կարող ենք դա անենք։ Դուք բերում եք հայ ժողովրդի, Հայաստանի ժողովրդի հետաքրքրությունները, կիսատ պրատները, երկրի ներսում կատարվող եւ չկատարած են երևույթները, որոնք հասարակությանը դժգոհեցնում են, դուք բերում եք, հրապարակում եք, որպեսզի լուծվեն այդ հարցերը։ Իսկ այս հարցերին լուծողներ կան համար պատասխան տեղերում նստած։ Արգելի հայրենակիցներ, նորատապանը կրկին եթերում է եւ ինչպես խոստացել ենք, մեկ զանգ է։ Լսենք, որից հետո շարունակենք։ Լսում ենք ձեզ, դուք եթերում եք։ Լսում ենք ձեզ։ Այո, բարև ձեզ։ Մենք ասենք վերույլը շատ խելացի տուն է, բայց թգուզ հեռում 2012 թվին սրտապիղծ են, նույնը այսօր մեր եկեղեցին սրտապիղծներ են։ Լավ, եկեք որակավորներ չտանք, ես արդեն ստիպված եմ ընդհատել, որտեղ
որակավորումներ չենք հնչեցնում եթերի ժամանակ։ Այն ինչի մասին մենք խոսեցինք Տիկին Ասատրյանի հետ, եթե կա խնդիր, դա պետք է լինի քաղաքակիրթ ձևով, նստեն, խոսեն, հասկանան, գտնեն լուծումներ եւ ոչ թե հանրայնացնել կամ մեկը մյուսի վրա ցեղ շպրտեն։ Իսկ եթերից ասել, որ այսպիսին են այդ մարդիկ, մենք դրա բարոյական իրավունքը չունենք, որտեղ ամեն բան պետք է դեռապացուցել։ Գիտեք, ես ձեզ ասացի, չէ, որ այո, շատ ինֆորմացիա կա ինձ մոտ, շատ բաներ եմ տեղակ, բայց ես այդ բոլորը այստեղ չեմ բացահայտում ու երբեք էլ չեմ ասելու։ Սիրելի ժողովուրդ, դուք պետք է հասկանաք, որ մենք Հայաստանը կռվի բուն չէ, կռվախնձոր չէ, կռվախնձոր էր թշնամիների համար, հիմա դարել է ներքին պարակտության կռվախնձոր, չի կարելի, եկեք դժգոհ են այն քահանաները, որոնք շրջապատում են կաթողիկոսին, իրենք էլ գիտեն, որ ասենք ինքը ինչը ոնց է արել, ինչպես է արել, շատերին կարգալույծ է արել, այս կողմեն կողմ, այդ բոլորին տեղյակ են, թող իրենք ձայն բարձրացնեն, այս սա իրենց բողոքն է, եթե իրենք գտնեն, որ պետք է իրեն հեռացնել, տեսեք իր հեռացման հարցն են բարձրացնում, մամուլին եւ այլն, եկեք մի քիչ ավելի գրագետ մոտենանք այդ հարցին։ Եթե ես դուք կամ որևէ մեկը այն մյուսը նրան չի ընդունում, հավատացյալ ժողովրդի բավականին զգալի մաս ընդունում է։ Իսկ դուք ինչպես եք այդ հավատացյալ ժողովրդին պատասխան տալու։ Եկեք հանգիստ, մինչև դա չկա, իր տեղը չընկնի, ապացուցի ժողովուրդը տեսնի, որ դա այդպես է, այսինքն պատերազմով, աղմուկով, այսպես Հայաստանը խառնելով, իրար դուք չեք օգնի։ Թշնամու ջրաղացիներ ջուր լցնելով։ 10 աչքեր ունեն եւ Թուրքիան Հայաստանում, եւ Ադրբեջանը, եւ Ռուսաստանը, եկեղեցու հետ կապված։ Այո, եկեղեցու հետ կապված իհարկե լրիվ։ Տեսեք, ես իմացա, որ ժամանակին ուզեցել են Երևանի կենտրոնում, այդ որ Լենինի արձան հանել են, ուզեցել են այդտեղ ռուսական ուղղափառ եկեղեցի կառուցել։ Տեսնում եք ինչպիսի բաներ կա այս աշխարհում, շատ բան կա, ասում եմ, ինֆորմացիա շատ կա, ուրեմն շատ տարիներ առաջ էր, ինձ մի գիրք տվեցին, բավականին հաստափոր գիրք էր, Հռոմի, այդքանի որ Հռոմի անունը տվեց, Հռոմի պապերի գործողությունների մասին։ Ես կարդացի այդ գիրքը, չկարողացա ավարտել։ Սարսափելի բաներ նրանց բարոյականության վերաբերյալ։ Ասացի ոնց կարող է տեսնել։ Ու ասին նրանք եկեղեցում են եղել, եւ մարդիկ գնացել են, նրանց ձեռքերը համբուրել են։ Քանի որ մարդը ասված չի, այս հողի վրա, աստվածներն անգամ ունեցել են իրենց խնդիրները, կապրիզները, օրինակ, երբ որ խոսում են Զևսի մասին, ասում են Զևսը այնքան իշխող էր, իշխանամետ էր, որ կուլ տվեց իր զավակներին, որ նրանցից որևէ մեկը չնստի իր տեղը։ Ուրեմն հիմա ուզում եմ ասել ձեզ, որ հողի վրա ապրող երկրային մարմինները չեն կարող այդ մեր ուզած սրբությունները պաշտպանել, բայց կա բարոյական արժեքներ, որոնք պետք է պահել, որտեղ եկեղեցին այդպիսին է, եկեղեցին Աստծո տունն է, դուք Աստծո գործողություններն եք անում, Աստված ձեզ թողել այս երկրի վրա, առաքել է, որպեսզի դուք իր խորհուրդները տաք ժողովրդին, կարողանաք կառավարել, թեթևացնել ժողովրդի հոգսը, մարդիկ գալիս են այս մեղքերը խոստովանելու, որպեսզի նորից վերածնվեն այդ մարդիկ, այդ մեղքերը ում են խոստովանում, պետք է ասնիվ մարդկանց խոստովանեն, չէ, ամբողջ խնդիրը սա է, ուրեմն եկեղեցին պետք է կարողանա շտկել իրեն, եւ սա խաղաղությամբ, միայն խաղաղությամբ պետք է արվի, խաղաղությամբ, եւ կառավարությունն էլ ոչ թե ժողովրդին հավատացյալ եւ ոչ հավատացյալ ժողովրդի այդ հատվածները իրար ծեփեն, խառնակություն առաջանա Հայաստանում, որից օգտվի թշնամին եւ սկսի գիշերը կրակել խաղաղ քնած բնակիչների վրա։ Կրակում են։ Այո, այդ կրակոցներ չեն դատել։ Ես զարմանալի ինչ են կրակում եւ ինչու պատասխան չկա։ Երբ որ մերոնք ասում են, որ այսպեսի բան են, նրանք ամիջապես մերժում են։ Եթե մի անգամ կրակում են, մի 6 անգամ, թե 10 անգամ էլ դուք կրակեք իրաց գյուղերի տների վրա։ Տեսեք, կկրակեն թե չէ, չեն կրակի։ Ուրեմն այսպեսի խնդիրներ կա։ Հարկավոր է ճիշտ քայլեր կատարել։ Տիկին Ասատրյան, թշնամու կրակոցներին չենք պատասխանում, բայց 8-րդ դասարանի աշակերտը կրակում է հենց դպրոցի պատուհանին։ Դա հղկացած դասիրակություն է, ձևավորվում է նոր կապիտալիզմ Հայաստանում, նոր իշխանության հեղափոխությունից հետո նոր կապիտալիստներ են ձևավորվում, որոնք իրենց զավակներին դասիրակում են, ոչ թե դասիրակում են, այլ նրանց ամենաթողության, թույլտվության այսպիսի
բաներ կա, որ իրենք իրենց այդպես ազատ են զգում։ Ծնողների խնդիրն է այստեղ։ Ծնողները պետք է որքան էլ որ հնարավորություններ ունենան, պետք է զսպված լինեն։ Դրա համար պետք է շատ ուշադիր լինել։ Զսպվածությունը որտեղ է, որ այս վերջին միջադեպերի ժամանակ եղան դանակահարության, սպանության, մահվան ելքով դեպքեր, երբ արդեն անչափահասների պատճառով ծնողներն են Բարոյական դաստիարակությունը զրոյականի վրա է։ Եթե Հայաստանում այսօր առատորեն գուցե ոստիկանապետը դրա համար հանդուրժում են թմրադեղերի հոսքը դպրոցներում։ Այո, եթե դրանք մտնում են դպրոցներ, իսկ ինչ իմանաք, որ այդ երեխաները թմրադեղեր չեն ընդունել։ Ուրեմն պետք է, այ տեսեք, հիմա փոխնախարարը ներքին գործերի փոխվել է, չէ՞, պետք է գա նորը։ Ամեն մի Երևան քաղաքի ամեն մի հատված, ամեն մի համայնք պետք է ունենա իր հսկողությունը։ Ամեն շենք պետք է ունենա իր լիազոր ներկայացուցիչները եւ լավ ճանաչի շենքի յուրաքանչյուր բնակիչներին, ծնողներից սկսած մինչեւ երեխաները։ Պետք է դրվի խստագույն հսկողություն, օրենք պետք է սահմանվի։ Օրենքի բացակայություն է Հայաստանում։ Էլ ինչպես ես ասեմ ու բացատրեմ, օրենք պետք է լինի։ Մի մարդը մի ձեռքը ծափ չի տա, որքան էլ վարչապետը նստած տեղից գոռա, ասի, այսպես անի, մի ժամ հետո ինքը կլսի մեկ ուրիշ վատ բան։ Ինքը նախ ինքը չպետք է թույլ տա, որ իր հեղինակությունը իշնի այնքան, որ իր դեմ խոսեն, որտեղ շատ հարցերից հետո այսպիսի տրամաբանություն է, դե թող Ստալինի ժամանակ մեկը ինչ-որ մի բան ասեր, կարող էր ասել, խստություն, օրենք պետք է լինի, ժողովրդավարությունը ամենաբարձր կարգուկանոնն է, օրենքն է, ժողովրդավարությունը դա է, երբ մեկը 15 տարեկան անչափահասը չի դանակահարի ընկերոջը, եղբորը նույնիսկ, իր եղբորը, կամ գնում են շրջագայելու դպրոցները ավարտելուց հետո ավտոմեքենան վթարի է ենթարկում, ես չգիտեմ ինչպես է լինում այդ ավտոմեքենան անսարք էր, որ վթարի ենթարկվեց, չէ որ դուք երեխաներ էիք տանում, գիտեք, ամեն մանրուք Հայաստանում պետք է հայ ժողովուրդը շատ զգուշ լինի, որտեղ ամեն վտանգ կա Հայաստանում, եթե այսքան արտերկրից ներմուծումներ է եղել, իսկ մենք ինչ գիտենք արտերկրից եկած այդ հնդիկակերպ անձինք, պակիստանցիներ են թե հնդիկներ են, այս մասին Հայաստանի ազգային անվտանգությունը, Հայաստանի ներքին գործերը, հասարակության ուշադրությունը, այո հասարակությունը պետք է ուշադրություն դարձնել, մենք ոչ մի բան մեր աչքից չպետք է բաց թողնենք, որովհետև այս պատերազմը կապեցին մեր ջանին, կապեցին, պարտադրեցին մեզ պարտության տարան, որտեղ Հայաստանի տարածքը իրենց պետք է, Հայաստանը պետք է իրենց որպես տարածք, հասկանալի է, իսկ հիմա ինչ կանեն, տեսակ, ես հենց սկզբից ասացի, որ ձայն են բարձրացրել ավտոմակայանը փակելու բնապահպանները իբրև թե, այսինքն Արցախի սինարը հիմա Հայաստանի դեմ են կիրառում, դրա համար պետք է համախմբվել, ոչ թե իրար գզել, իրար անպատվել, իրար վիրավորել, այլ գտնել ոսկե միջինը, կարգու կանոնով մենք բարձր գիտակցության ազգ ենք, եկեք դա կիրառենք։ Տիկին Ասատրյան, մեր հաղորդման ժամանակը մոտեցավ ավարտին, շնորհակալություն եմ հայտնում ձեզ, թեմաները բավականին շատ են, եթե սկսենք խոսել, այսօր մենք չենք հասցնի ավարտել, հուսամ, որ լավ կլինեք եւ նորից կհանդիպենք մեր տաղավարում։ Ասեմ, որ զանգեր ունենք, բայց արդեն չեն կարող զանգերին պատասխանել։ Տիկին Մարի, ես շնորհակալ եմ, որ Նոյան Տապանը այսպես անկեղծորեն բարձրացնում է հանրության խնդիրները։ Սիրելի ժողովուրդ, մենք ենք մեզ պաշտպանելու, մենք ենք մեր տերը, եկեք բոլորս ուշադիր լինենք իրար նկատմամբ։ Այս հասարակական աղմուկը, այս գզվրտոցները, այս կռիվները վերջ տվեք սրան։ Մենք, մեր ժողովուրդը բարձր գիտակցության տեր, մենք գիտական արյուն ունեցող ազգ ենք, մենք արագ կարող ենք ծանր ելքից դուրս գալ, եկեք դուրս գանք այդ ելքից, հաջողություն։ Եվս մեկ անգամ շնորհակալություն եմ հայտնում ձեզ, հարգելի հայրենակիցներ, այսօր այսքանով ավարտում ենք, հետևեք զարգացումներին, մնացեք խաղաղությամբ։